Ուրեմն լինում են ստեղ այս մարդկանց ներս, ուրեմն վակսինի համար իրանք ամեն գիշեր, այսինքն մոտ 4 օրը որ իրանք մնում են հենց ստեղում, որ կարողանան վակսին խփել։ Իսկ այնքան որ շատ մարդիկ կան, չեն կարողանում որ ամենը գնալ, այդա որ ամենը կուզեն որ այդքան որ վակսին խփել, բայց չեն կարա։ Որովհետեւ միա 25 հոգի են կարող, այնэл իրանք են իրանց անունները գրում, դրա համար է որ հիմա չեն կարողանում գնալ վակսին խփել ու իրանք շարքի ներս են մոտ 4 օր, այսինքն նախապես անուններ են հավաքագրում եւ այդ անուններով հայտարարում ով պետք է պատվաստվի։ Այո, հենց իրանք են հայտարարում անունները, բայց հիմա խնդիրը հետա որ մի քանի հոգի պասպորտի արանքը փող են դնում ու տալիս են նրանց, որ իրանք իրանց տան են ներս, բայց քանի որ մարդիկ չեն թողնում այդ բանը, այդա որ հիմա արդեն ոստիկանները եկել են, որ արդեն էս շփոթումը հավաքեն։ Ոստիկաններն այսօր են եկել, 3 նախորդ օրը չեն եղել։ Կային ոստիկաններ, բայց այսօր արդեն մոտավորապես շատ ավելի շատ են ոստիկան եկել։ من هیچ کس آقا کسی جلو نیاد، من کسی رو نمیذارم از You as a journalist, yes? Please, you as a journalist, tell to the government of the Armenia to increase the site because of the human right, because of the respect of the people, can increase the site of vaccination. Why you don't vaccinated in Iran? Because there is they don't have enough vaccine. Here for about 48 hours and there is no recognition and there are a lot of chaos and I become so tired and after 48 hours but such as like this. You spent here all of the night? Yeah.
Unfortunately, yes. And what do you think? I'm not happy for this situation because it's very, very hard to me. But just I want to say to government, please do something for this situation. Maybe get better. Շատ դրական եմ ընդունում, որ Իրանից եկած քաղաքացիները մեզ մոտ պատվաստվում են։ Իսկ այս իրավիճակը հերթերը քիչ առաջ քաշքշուկ տեղ ունեցավ, դրա վերաբերյալ ինչ կասեք։ Դա պարզ բան է, որ այսքան քաղաքացիներ գալիս են օտարերկրյա, արևի տակ, լարվածություն կարող է առաջանալ։ Ինձ թվում է նույնիսկ կարելի է շատացնել, ասենք, պատվաստման շրջիկ կետերը, որ ասենք բոլորին բավարարվի, որովհետև հաշվի առնենք, որ այս մարդիկ կարող են երկրորդ անգամ էլ գալ, եւ դա պոտենցիալ զբոսաշրջիկներ են իրենք, եւ վաղը մյուս օրը արդեն իրենք անվտանգ կարող են մուտք գործել Հայաստան եւ մեր զբոսաշրջիկության իրավիճակը մի քիչ փոխվի դեպի դրականը։